Թուրքական արժույթը նոր հակառեկորդ է գրանցել։ 1 դոլարն արժե գրեթե 23.8 լիրա։ 1 տարի առաջ 1 դոլարի փոխարժեքը 18 լիրա էր։ Նախագահական ընտրությունների երկրորդ փուլում Էրդողանի հաղթանակից հետո լիրան արժեզրկվել է մոտ 18%-ով։ Օրեր առաջ արժեզրկման տեմպն արագացավ, երբ թրեյդերները հայտարարեցին պետական բանկերի կողմից դոլարի վաճառքը դադարեցնելու մասին ազգային արժույթին աջակցելու համար։ Իհարկե, սա դիտարկում է խնդիր կենտրոնական բանկի համար, որը սկսում է փակել դոլարի շրջանառությունը։ Սովորաբար այս իրավիճակներում հագեցնել սպեկուլյանտների ծարավը գնելու դոլար դժվար է եւ իրականում երբ որ արկա է այսպիսի խնդիր, կենտրոնական բանկը ունի լուրջ քայլեր անելու։ Եվ մենք նկատում ենք, որ տեղի ունեցել եւս մեկ process գործընթաց, որի արդյունքում փոխվել է նաև կենտրոնական բանկի նախագահը։ Երկրում շարունակում է պահպանվել բարձր գնաճը 40%-ի շրջանակում, ինչին սակայն կենտրոնական բանկը տոկոսադրույքների բարձրացման քաղաքականությամբ չի արձագանքում։ Թուրքիայում ոչ թե ռացիոնալ քաղաքականություններ են իրականացնում, այլ միանգամայն դրա հակառակը, այսինքն փորձում են այսպես նոր տնտեսագիտություն ուրվագծել, պնդելով, որ օրինակ կարող է ցածր տոկոսադրույքը ինֆլյացիայի պատճառ չդառնալ, կամ գուցե բարձր ինֆլյացիան այդքան էլ լուրջ պրոբլեմ չէ, ինչպես ընդունված է համարել։ Մասնագետների կարծիքով մինչև այս պահը Թուրքիայի վարաստնտեսական քաղաքականությունն արկածախնդրության նման է։ 40-50-60% ինֆլյացիայի պայմաններում ունենալ 8.5% կենտրոնական բանկի տոկոսադրույք։ Դա նշանակում է, որ իրական տոկոսադրույքը տնտեսություն բացասական է եւ ասենք -30% է։ Հնարավոր չի -30% իրական տոկոսադրույք ունենալ տնտեսություն, դա բարձր ինֆլյացիայի աղբյուր է։ Ներդրողներն այս պահին սպասում են տոկոսադրույքների բարձրացման, հաշվի առնելով, որ Թուրքիայում կենտրոնական բանկի նոր նախագահ է նշանակվել Հաֆիսե Գայե Էրքանին։ Վերջինս աշխատել է ամերիկյան Golden Sachs ֆինանսական խոշոր կազմակերպությունում, եղել է First Republic բանկի ավագ փոխնախագահը։ Վիլեն Խաչատրյանի կարծիքով պատահական չէ, որ ամերիկյան փորձառություն ունեցող մասնագետ է նշանակվել այս պաշտոնում։ Սա տնտեսական գունավոր հեղափոխության մոդելի է նմանվում թուրքական տնտեսության մեջ։ Կարող է տնտեսության մեջ տեղի ունենալ քաղաքական առումով գունավոր հեղափոխություն, բայց սա նաև գունավոր հեղափոխության տնտեսական մոդել է եւ այսպիսով կարելի է դիտարկել Ամերիկայի գերակայությունը կամ ազդեցության մեծացումը թուրքական տնտեսության կամ ֆինանսական համակարգի մեջ։ Goldman Sachs-ի վերլուծաբանները հունիսի 3-ին իջեցրել են լիրայի իրենց կանխատեսումը։ Նրանց կարծիքով 1 տարի հետո դրա փոխարժեքը 1 դոլարի դիմաց կհասնի մինչև 28, նախկինում կանխատեսած 22-ի փոխարեն։ Նման հայտարարությունները նաև նպատակային են, դրանք առաջացնում են բացասական սպասումներ, իսկ տնտեսության մեջ նման տիպի անկումների ժամանակ սովորաբար հնարավորություն են ստանում հատկապես ամերիկյան ընկերությունները ձեռք բերել թուրքական կապիտալի մի մասը։ Այսինքն ստեղծվում է ֆոն, բացասական իրավիճակ, ճգնաժամային սպասումներ եւ տվյալ երկրի կապիտալի ձեռքբերում։ Օրեր առաջ համաշխարհային բանկը Թուրքիայի 2023 թվականի տնտեսական աճի վերաբերյալ իր կանխատեսումը վերանայել էր դեպի վեր 2.7-ից դարձնելով 3.2%։ Նարեկ Կարապետյանի կարծիքով դա էական բան չի փոխում, քանի որ նման տնտեսական աճ հնարավոր է ստանալ նաև պետական ծախսերի միջոցով։ Այլ հարց է, որ տնտեսական վատ ցուցանիշների պայմաններում Թուրքիան կարող է ագրեսիվանալ քաղաքականության մեջ։ Երևի թե ավելի վատ հանգամանքը նա է, որ վատ տնտեսական զարգացումներին Թուրքիայի քաղաքական իշխանությունները արձագանքում են այսպես ագրեսիվ քաղաքականությամբ տարածաշրջանում, որպեսզի ինչ-որ այսպես ազգայնականության վրա աշխատելով եւ այլն իրենց այս քաղաքական առումով բենեֆիտներ ապահովեն։ Վերջին տասնամյակի ընթացքում լիրան 90%-ով արժեզրկվել է։ Հունիսի 22-ին նախատեսված է Թուրքիայի կենտրոնական բանկի ժողովը, որով կսահմանվեն տոկոսադրույքները։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհաննես Քյոսեյան, լուրեր։